Հարգելի լրագրողներ եւ գործընկերներ, Տիկնակ եւ Պարունայք, շնորհակալ եմ ձեր ներկայության համար։ Ես ուրախ եմ ողջունելու Հայաստանում Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար դեսպան Մայքլ Քրիստիդիսին։ Բարի եկաք։ Հայաստանի համար մեծ պատիվ էր հերթական անգամ նախագահել այս կազմակերպությունում։ Նշեմ, որ մեր երկիրը այս տարվա հունվարի 1-ից 2 տարի ժամանակահատվածով համակարգում է կազմակերպության տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտը։ Ինչպես գիտեք, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը Հայաստանի կառավարության առաջնահերթություններից մեկն է, եւ մենք կարևորում ենք այս բնագավառում միջազգային համագործակցության առավելագույն խորացումը ներառյալ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության շրջանակներում։ Այս տարվա մայիսին հաստատվել է Հայաստանի կողմից ներկայացված տեղեկատվական տեխնոլոգիաները փոքր և միջին ձեռնարկատիրության համար նախագծել։ Այսօր արտաքին գործերի նախարարների 38-րդ հանդիպման ընթացքում մենք ամփոփեցինք կազմակերպությունում մեր երկրի նախագահության արդյունքները և կատարված աշխատանքները։ Ինչպես հայտնի է, Հայաստանը նախագահությունը ստանձնել էր 2017 թվականի դեկտեմբերին։ Սա կազմակերպությունում մեր երկրի 5-րդ նախագահությունն է, որի ընթացքում Հայաստանի պատվիրակությունը վարել է աշխատանքային խմբերի 14 հանդիպում, ավագ պաշտոնատարների կոմիտեի 2 և արտաքին գործերի նախարարների խորհրդի 1 լիստ։ Տեղի ունեցել 2 նախարարական հանդիպումներ կրթության և զբոսաշրջության հարցերով, որոնց արդյունքներով ընդունվել են նաև հռչակագրեր։ Նախագահության շրջանակներում Հայաստանը սերտորեն համագործակցել է կազմակերպության մալումների, դիտորդ և ոլորտային երկխոսության գործընկերների, կարգավիճակ ունեցող երկրների և կառույցների հետ։ Դրանցից շատերը այսօր մասնակցում էին նիստին և ունեցան առիթներ իրենց ներդրումը բերել նախարարական հանդիպման և քննարկումների։ Մենք կարևորում ենք Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության գործունեությունը և շարունակելու ենք ակտիվորեն ներգրավված լինել կազմակերպության աշխատանքներում, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով դրա տնտեսական բաղադրիչին։ Մեր նախագահության շրջանակներում կենտրոնացել ենք կազմակերպության կանոնադրությամբ նախանշված առաջնահերթությունների շուրջ համագործակցության առաջնային ուղղություններին։ Դրանք ներառում են առևտրի և տնտեսական զարգացման, հեռահաղորդակցության, էներգետիկայի, տրանսպորտի, զբոսաշրջության, գիտության, տեխնոլոգիաների փոքր և միջին ձեռնարկատիրության, կրթության և այլ բնագավառները։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը տարածաշրջանային տնտեսական համագործակցության կառույց է։ Այդ իսկ պատճառով գտնում ենք, որ անթույլատրելի են որոշ փորձերը քաղաքականացնելու կազմակերպության գործունեությունը իր լիազորությունների շրջանակը գերազանցող և կանոնադրությանը հակասող քաղաքական բնույթի փաստաթղթեր ընդունելու եղանակով։ Ի դեպ, վերջին տարիներին այդ տեսակետից աչքի ընկնում Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վերահաջողողը, որի շրջանակներում ընդունվում են քաղաքականացված հայտարարություններ ու հռչակագրեր։ Ի դեպ, այս մասին նաև արդեն ունեցանք ասելու նաև անդամ պետությունների ներգրավվածությամբ։ Վստահեմ, և այս կարծիքին է նաև անդամ պետությունները, որ Երևանում կայացած արտաքին գործերի նախարարների խորհրդի 38-րդ հանդիպումը կնպաստի տարածաշրջանային տնտեսական համագործակցության խորացմանը, ինչը բխում է կազմակերպության որդեգրած սկզբունքներից և նպատակներից, ինչպես նաև Սևծովյան տարածաշրջանի երկրների զարգացման ներուժը արդյունավետ ու ամբողջական օգտագործման անհրաժեշտությունից։